Հայրենական մեծ պատերազմում կռված հայ սպայի պայուսակն է։ Կապիտան Հմայեք Խաչատրյանի հետ է եղել ամբողջ պատերազմի ժամանակ։ Հասել վիեն նաև Պրահա։ Շիրակի երկրագիտական թանգարանի գլխավոր ֆոնդապահ Համասաս Խաչատրյանը խնամքով է պահում պապի իրերը։ Նաև բացառիկ տեղեկություններ է հավաքել այն դիվիզիայի մասին, որի կազմում կռվել է պապը։ Այս դիվիզիան կազմավորվել է Լեննականում 80%-ը եղել են լեննականցիներ։ Դիվիզիայի հաղթանակած զինվորականները հետաքրքիր լուսանկարներ են թողել սերունդներին։ Վիեննան գրավելուց հետո սովետական ուրեմն զինվորները ծաղկներ են տնում Շտրաուսի գերեզմանին։ Շիրակի մարզային արխիվի պահոցներում ևս հազվագյուտ ու կարևոր փաստաթղթեր կան այդ տարիների Լենինականի մասին։ Պատերազմի օրերին թիկունքում էլ հեշտ չէր, բնակիչներից գումար էր պահվում որպես ռազմական հարկ։ Այս ամենը ամրագրվել է քաղխորհրդի գործկոմի արձանագրություններում։ Աստամբերական որոշ սեռնարկություններ տեղափոխվեցին Լենինական քաղաք։ Լենինական քաղաքի աստամբերական, հատկապես մեքենաշինական ձեռնարկությունները արդադրել են որոշ տեսակի զինամթերքներ, նռնակներ, եղել է մսի կոմբինատը, որը սնունդ է մատակարարել, տեքստիլը, մանվածքայինը, որոնք նույնպես արդադրված ապրանքների մի զգալի մասը առաքվել է ռազմաճակատ։ Մոսկվայի արխիվներում պահվող փաստաթղթերն այլ ուշագրավ տեղեկություններ են տալիս Լենինականի մասին։ Հենց այստեղից են Գերմանիա ուղևորվել գերմանացի պաշտոնյաները, ովքեր փոխանակվել են այնտեղ գտնվող խորհրդային քաղաքացիների հետ։ Գերմանացի դիվանագետները փոխանակվեցին նաև սովետական անznագիր ունեցող հրեաների հետ, ովքեր ուղղակիորեն վտանգված էին արևմտյան Եվրոպայում։ Գերմանացի բարձրաստիճան պաշտոնյաները փոխանակվեցին հենց Լենինականում, հայ-թուրքական սահմանակետում։ Միջալոց հետաքրքիր է, որ մի ամբողջ գնացք է տրամադրվել գերմանացի պաշտոնյաներին։ Գերմանացի ավելի քան 300 պաշտոնյա Լենինականից ուղևորվեց Գերմանիա 1941 թվականի հուլիսին, մեկ ամիս պատանդ մնալուց հետո։ Նրանց թվում էր նաև ԽՍՀՄ-ում Գերմանիայի դեսպան Շուլենբուրգը, ով առաջինն էր հայտնել խորհրդային ղեկավարությանը հիտլերյան Գերմանիայի հարձակման մասին։ Միևնույն ժամանակ հիմնականում անհնար եղավ Հայաստանում գտնվող ռազմագերիների վերադարձը Գերմանիա։ Խորհրդային միության քաղաքականություններ ռազմագերիներին օգտագործել որպես ծրի աշխատուժ։ Նրանք ևս քաղաքի պատմության մի մասն են, ապրել ու աշխատել են բնակիչների կողքին։ Միջև 1958 թվականը Կոնկուսի պլենումներում դեռ քննարկվում էր գերմանացի գերիների վիճակը բարելավելու, բարենպաստ պայմաններ ստեղծելու հարցը։ Այսինքն դերևս մինչև 60-ական թվականները գերմանացիները այստեղ մնում էին։ Գյումրիում գտնվող գերմանացի ռազմագերիների գերեզմանոցում 369 գերի է հուղարկավորված։ Մեծ Հայրենականի ժամանակ մահացած օդաչուների գերեզմանները ևս պահպանվել են Գյումրիում։ Այս պատերազմը հայերի համար ևս հայրենական էր, քանի որ Գերմանիայի դաշնակից Թուրքիայի հարձակվելու վտանգը կար հենց Լենինականի կողմից։ Գալա հերոստանգերություն ռեգիոն 5+ համար։